Quem tinha do ministro disse que se alguém jogou, voltei na mer yerek jogou para para com nerca que não jogou para ti para anjo, ambas estavam tinham gols então se esqueceu para anjo me trabalho. Քիչ հետո պատգամավորները, այսինքն քիչ հետո չգիտեմ որքան հետո, պատգամավորները դուրս կգան և իրենք կասեն, խոսեն, կներկայացնեն, թե ինչը տեղի ունեցել կամ ինչպես էր ընթացքը շարժվում։ Նախ ուրախ եմ, որ այսպես մեծաթիվ ներկա եք այսօր, վերադարձել եք, հուսամ, որ լավ լիցքավորված, վստահ, երեք գիշեր դուք ականատես եղաք նաև, հիմա էլ ականատես եք եղնում, լինում շարունակաբար, որ ապօրինաբար պարզապես մեր առջևը փակեցին ոստիկանական ուժերով, ասելով, որ ազգային ժողովի ուրեմն բնականոն գործունեությունը խանգարում է, մինչդեռ այդ ժամին ազգային ժողով գոյություն չուներ, չէր գործում ընդհանրապես։ Իսկ մենք տեղյակ ենք նաև, որ առավոտից կային արդեն ոստիկանական ուժերը, այսինքն առավոտից իրենք պատրաստում էին ինչ-որ բաների, և դա պարզ է, գործողությունները ապօրինի են, բնականաբար ապօրինի են, և մեզ համարել անընդունելի, և մենք չենք հանդուրժելու այդ վիճակը, հստակ ասում չենք հանդուրժելու։ Իսկ ինչ մնում է տարաբնույթ մարդկանց բարբաջանքներին, որոնք էշենքի ներսում են գտնվում, դժբախտաբար ձեր իսկ, մեր իսկ, մեր ժողովրդի իսկ քվեով, որոնց խապել են ուղղակի, խապել ստախոսությամբ հասցրել այս օրվան, դրանք բոլորը ուղղակիորեն անտեսված, առամարված, մեկ դրված են, և նաև լրագրողներին եմ խնդրում, որպես այդ թեմաներին ընդհանրապես չանրադառնան, գոնե ինձ էլ չանրադառնան, որովհետև այնտեղ իրական իմաստով որևէ արժեք գոյություն չունի, և չարժը նույնիսկ նրանց անդրադառնալ։ Հիմա ժողովրդի պահանջն է եղել, երեք հրապարակում հավաքված ժողովրդի պահանջը, որ այդ ամստահության գործընթացը տեղի ունենա։ Ինչպես ասացի, պատգամավորներից հավանաբար Վահան Մինասյանը կամ ով որ կլինի, կգա և կներկայացնեն ինչ է տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել և ինչ քայլեր կան հաջորդական խորհրդարանում առնելու։ Մենք, եթե այդ պահանջը մերժվում է, ուրեմն մենք էլ ստիպած կլինենք այդ մարդկանց գործի չթողնել կամ, ուղղակիորեն, իրենք իրավունք չունեն մեր վճարվելի քարքերի հաշվին աշխատել իբր թե, չգիտեմ ում համար աշխատել և ինչի համար աշխատել։ Եվ ահավասի, հսկայական ոստիկանական շարքերով աստեղ կանոնաց են վախեցնելու համար իբրտե, երեք ոստիկանապետին են մասել, և ընդհանրապես իրենց այդ գլուխը եղած ուղղակի անհասկանալի կերպարների, բարես բուն իմաստով անհասկանալի կերպարներ, իրենք հողորտում են այնքանով, որքանով թվում է թե պահպանված ու պաշտպանված են ոստիկանական շարքերով, նրանք մի րոպե այս կողմ կանգնեն շարքերից, նրանք չկան, չկան, որպես տղամարդ էլ չկան, որպես մարդ էլ չկան, որևէ ձևով չկան։ Հիմա էլ թե ասեմ, ոստիկանների մի վիրավորեք, չենք վիրավորում, փաստ ենք արձանագրում։ Հետևաբար, ինչպես ասացի, քիչ հետո, չգիտեմ ինչքան հետո, կգան, կխոսենք, կներկայացնեն և մեր հետագա քայլերը նաև մենք կորոշենք, թե ինչ ենք անելու։ Այս պահին պարզապես երեկվա մեր ամբողջ անցած, երեկվա այսօր գիշերվա
Ես ուղղակիորեն ասում եմ, տրամադրությունը, որ գոյություն ունի մեր ժողովրդի մեջ, չափազանց կարևոր է եւ ոչ միայն չափազանց կարևոր է, այլեւ հենց այդ տրամադրությունն ու այդ ներքին ուժականությունը, որ մեզ հասցնելու է արդյունքի։ Մենք միասին այդ բոլոր տեսակի արժեքները հարկավորենք։ Երեք ասել եմ նաև քաղաքական օրակարգի մասին, այս անվստահության գործընթացի, եւ նաև միևնույն ժամանակ հայտարարել, որ մնացած բոլոր տարբերակները քաղաքականությունների բացառված չեն եւ քննարկելի են։ Գիտե որ շատերը մտածել են, խոսել են եւ այլն տարբեր տարբերակների մասին, տարբեր սցենարների մասին, այդ բոլորը ասել են, բացառված չեն եւ քննարկելի են։ Մեր նպատակը եւ մեր ցանկությունը արդյունքի հասնելն է, արդյունքը արձանագրելն է, եւ այդ արդյունքի հասնելը պետք է տեղի ունենա միայն եւ միայն մեր եւ ճշմարտության հաղթանակով։ Մնացած բոլորը կլինեն ուղղակի ազանցյալ։ Ինչ ճանապարհներ, ինչ մոտեցումներ, որ կորտեգրվեն եւ որտեգրված են, դրանք էլ իրականանալու են։ Ուզում եմ ասել, որ որևէ տարբերակ, որևէ կերպով բացառված չէ այն օրինական ճանապարհներով, որոնց մասին մենք խոսում եւ քննարկում ենք։ Հիմա պարզապես մի քիչ համբերությամբ կսպասենք, տեսնենք երբ է ամփոփում ավարտում։ Ես երբ ասացի 3 ամս կես, ինքը նկատի ունեի, որ 3 ամս կես հրավիրեցի, ինքը նկատի ունեի այն գործընթացը, որ ժամը 4-ին տեղի ունենալու ազգային ժողովում։ Եթե սա իսկապես ազգային ժողովը, եւ եթե սա իսկապես ժողովրդի ձայնը լսող կամ իր քվեով կամ իր կողմից այնտեղ պատվիրակված մարդկանց հավաք է եւ ժողովը, ուրեմն պարտավոր է նաեւ ականջալուր լինելու այն պահանջի, որը ներկայացվել է։ Իրենք ժամանակին, երբ ես ասում եմ, երբ խոսում են թվերով են խոսում արդեն, հասկանում եք, մարդկանց ժողովրդի մասին իրենք արդեն թվերով են խոսում, այսքան թիվ, այսքան թիվ, այնքան թիվ, բայց ժամանակին, երբ միշտ ասել եմ, թեկուզ 10 հոգի լինի, թեկուզ 5 հոգի լինի, եթե խնդիր կա երկրում, ուրեմն այդ 5 հոգին ու 10 հոգին են կրող այդ բոլորին, եւ դուք պարտավոր եք ուղղակի լսելու։ Բայց քանի որ իրենց ճանապարհը այդպես է, իրենք էլ են ժամանակին իմիջայլոց այդպես ասեն, բայց քանի որ իրենց ընտրած ճանապարհը այդպես է, եւ բացարձակ տղամարդկությունը չունեն, որ այդ հարցը փորձեն քննարկել, լսելի դարձնել, ոչ թե իրենք քննարկում են, այլ ուղղակի չեն գնում նիստի իրենց ասելով, բայց որպես ես սխալ բան չի ասեմ, պարոն Մինասյանը կամ որևէ մեկը, ով մասնակցելու է խորհրդին, ինքը կգա ու կբացատրի ամեն բան։ Եվ հետևաբար մի քիչ համբերությամբ սպասելու ենք մինչև ամփոփվի ավարտվի, եւ հետագայում նաեւ որոշենք, թե ինչ քայլեր ենք մենք անելու։ Այս ընթացքում, այո, այսօրով, այս ընթացքում, երկու շաբթի օրով, աշխատանքային ժամին, այսքան մարդու ներկայությունը արդեն իսկ վկայում է այն մասին, որ մեր երկրում փոփոխությունների գործընթացները չեն ավարտվել։ Ի հեճուկս բոլոր զազրախոսներին, չեն ավարտվել։ Դուք այնքան խորությամբ եք այդ ցավը հասցրել մարդկանց, այնքան խորությամբ, այնքան բազմակողմանի, որ այդ գործողությունները ընթացքը չեն ավարտվելու։ Ինչ ուզում են թող խոսեն, ինչ տեսակ վերագրումներ ուզում են թող անեն, կապ չունի։ Այդ վերագրեն, որ ինչ իմանա, մարդկանց դիկման բախման են տանելու, բախում հրարողնել եք դուք, անորեն ճանապարհներով գործողնել եք դուք, մարդկանց խափած քվեով այս փափուկ աթոռներին հայտնվածնել եք դուք, ընդ որում նաև նկարներ կային ազգային ժողովից նետված
ազգային ժողովի ծառված, ազգային ժողովի գարաժից, որ տարբեր մեքենաներ, հիմա ես չեմ կարող հստակ ասել, բայց կլինի, համարները մեքենայի պետ համարաշները փոխած համարներ են, պետական մեքենաների համարները, պետ համարաշները դարձվել են սեփական։ Հիմա դրա հավաստիությունն էլ կստուգենք, բայց պատկերները, նկարները ազգային ժողովի ներսից են գալիս։ Ինչ գործ ունեն սեփական համարներով տվյալ տիրակով մեքենաները, չգիտեմ։ Տվյալ մակնիշով ավելի ճիշտ մեքենաները, չգիտեմ։ Հիմա դա ինչի մասին է խոսում, որ ամեն կերպ մարդիկ փորձում են խուսանավել, որևէ կերպով խուսանավել և փորձել նաև աչքի չընկնել, շատ լավ հասկանալու այն ավերի և աղետի մասին, որի մեջ մենք այսօր ապրում ենք։ Ես այդ թեման այս պահին չեմ խոսելու, որովհետև մենք գործնական անելիքներ ունենք, կոնկրետ և որոշակի։ Ուզում եմ այստեղ հատուկ կերպով ողջունել, որովհետև աչքս ընկավ տեսա մեր Կիրանցի և Ոսկեպարի ժողովրդին, երեք գիշեր էլ ամբողջ մինչև առավոտ ծեքը այստեղ են եղել, Վաղանիսից մեր տղաները, Ոսկեպարից, Կիրանցից, բավականին թվով տավուշեցիներ և նաև իրենց ներկայությունը դարձյալ խոսում է այն մասին, որ այս ողջ ընթացքը այսպես կոչված սահմանազատման, որ գոյություն չունի ժողովուրդ, այլևս պետք է այդ փաստը արձանագրենք ու վավերացնենք, մենք այլևս չենք խոսելու սահմանազատում, սահմանագծում տերմիններով, հայրենիք հանձնելու մասին է ամբողջ պատմությունը, և սա եթե մենք չկանխենք, որ կանխելու են, շարունակաբար դառնալու, վերին Ոսկեպար են հասնելու, Ազատամուտ են հասնելու, ամեն տեղ հասնելու են, իջնելու են Սյունիք, Տիգրանաշենի հատվածով, երեք արդեն տարաբնույթ լուրեր էին տարածվում Տիգրանաշենի մասով, և բնականաբար ամեն ինչ հանձնելու են միայն և միայն պահելու համար իրենց աթոռը, սա մեր պատկերն է երկրի, և համար ջանքերով ու կամքով մենք պիտի ուղղակի կասեցնենք դա, իսկ կասեցնելու ճանապարհը մեկն է, այս մարդու հեռացումը, կամ հեռանալը, կամ հեռացումը, այդ պահանջը անփոփոխելի է լինելու, անփոփոխելի, չի կարող այդ կերպինը, իսկ մնացած հարցերը, ինչպես ասացի, քաղաքական օրակարգի, քննարկելու թեմաներ են, որոնք բացառված չեն մեր ընդհանուր օրակարգից, հետևաբար այս պահին բոլորին խնդրում եմ համբերություն դրսևորել, սպասենք, թող պատգամավորները դուրս գան, երևի քիչ հետո դուրս կգան, այսինքն չգիտեմ, ժամը կան ես մերդեմ, 4:10, թող պատգամավորները դուրս գան, հետագա մեր բոլոր գործողությունների մասին կիմանանք, սիրելի ժողովուրդ, բոլորիդ բարի ու հանդիպեցինք։